ես կուզենայի ստուգել ձեր լեզվի ճկունությունը։ Բոլորդ կասեք, թե ինչ մասնագիտություն ունի ձեր հայրիկը, այնուհետև տառերով կարտասանեք այդ բառը հետևյալ կառուցվածքով։ Եթե նա այստեղ լիներ, ի՞նչ կտար։ Օրինակ, իմ հայրիկը աշխատում է մատուցող։ Մ, Ա, Տ, Ու, Ց, Ո, Ղ։ Եթե նա այստեղ լիներ, կտար բոլորիս հանքային ջուր։ Լիլի ջան, դու վեր կաց ասա։ Իմ հայրիկը աշխատում է հացթող։ Հ, Ա, Ց, Թ, Ու, Խ։ Եթե նա այստեղ լիներ, կտար բոլորին թխվածքաբլիթներ։ Ապրես, Լիլի ջան, նստի։ Գագիկ, դու։ Իմ հայրիկը աշխատում է անասնաբուժ։ Ա, Ն, Ա, Բ, Ս, Բ, Ու, Տ, Ու։ Բոլորդ էլ կարող եք սխալվել, դա չի նշանակում, որ պետք է ծիծաղաք։ Գագիկ ջան, նստի, մի քիչ էլ մտածի, քիչ անց նորից կփորձենք, հա։ Միրան, դու ասա։ Իմ հայրիկը աշխատում է Վիվառոյում։ Վ, Ի, Վ, Ա, Ռ, Օ, Յ, Ու, Մ։ Եթե նա այստեղ լիներ, կտար գործակիցը մեկին 20, որ Գագիկը անասնաբուժ բառը չի կարող տառերով ասել։